Անցած տարին 9-ին դարի մունիցիպալիտետի քաղաքապետարանի կողմից քաղաքի 30 կետերում եւ 17 գյուղերի շրջադարձային ճանապարհներին տեղադրվել էին գնդաձև հայելիներ, այն հատվածներում, որտեղ տեսանելիությունը շատ վատ էր։ Սակայն ամեն բարի գործ չէ, որ ընդունվում է բնակիչների կողմից։ Փոխանակ պահպանեն եւ գոհնակություն հայտնեն այս ամենի համար, ինչ ունեն, անխղճորեն կոտրում են եւ վնասում իրենց իսկ անվտանգության համար տեղադրված պարագաները։ Մեր նկարահանող խմբի տեսախցիկը ֆիքսեց Պուշկին Շահումյան փողոցի վրա տեղադրված կոտրված հայելին։ Նախքան այդ կոտրվելու մասին ասելը, ասեմ, որ անցյալ տարի մենք տեղադրել ենք շրջանում 32 հայելի, որից 15-ը շրջանում։ Նու բնակիչների անփույթ վերաբերմունքի, այսինքն դա խուլիգանական արարք էր, կոտրել են Պուշկինի վրա գտնվող հայելին, դե դա, այսպես ասած, տվյալ թաղամասում ապրող բնակիչների երեխաների կատարած աշխգործն է։ Հիմնականում դա պետք է, ով կատարել այդ արարքը, պետք է պատասխան տա, այսինքն վերականգներ։ Նա ներկադրությամբ չգիտենք ով է կատարել դա, նո մերյան հաշվի կառնի եւ հետագայում ասենք կնախատեսնի, եթե մյուս փողոցներում էլ տեղադրվի, դա այդ հայլին նույնպես կվերականգնվի։ 15 տեղադրված շրջանում քաղաքում հայլներից միայն դա է վնասվել։ Հուսանք, որ այլևս այդպիսի արարք չեն կատարի, չէ՞ որ դա անվտանգության երթևեկության համար է, իրենց համար է, բնակիչների համար է, ու կխնդրեմ բնակիչներին եւ այն ծնողները, որոնք գիտեն, որ իրենց երեխան է արել, ու ձայն չեն հանում, դա եւս այսպես ասած ցանցագործություն։ Եթե այդտեղ կատարվի վթար, իրենց մեղքի բաժինն էլ կլինի։